Հանրապետությունում ժամը 20:30-ը 30 րոպե, դուք դիտում եք երկիրն այսօրի հիմնական թողարկումը, ես Սիլվի Մուրադյանն եմ։ Այժմ առաջարկում եմ միասին ծանոթանալ Հայաստանում եւ աշխարհում տեղի ունեցող կարևորագույն զարգացումներին։ Անտալիայի դիվանագիտական ֆորումի շրջանակներում Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը հանդիպել է Թուրքիայի արտաքին գործերի նախարար Հաքան Ֆիդանի հետ։ Հանդիպանը մասնակցել են նաև երկու երկրների միջև հարաբերությունների կարգավորման հարցերով հատուկ ներկայացուցիչները։ Հանդիպան ընթացքում քննարկվել է Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացը և վերահաստատվել է հարաբերությունների ամբողջական կարգավորմանը հասնելու պատրաստակամությունը։ Մտքեր են փոխանակվել այդ ուղղությամբ հնարավոր կոնկրետ քայլերի շուրջ։ Անդրադարձ է կատարվել նաև միջազգային և տարածաշրջանային հարցերին։ Միրզոյանն Անտալիայում հանդիպել է նաև Վրաստանում ճգնաժամի և Հարավային Կովկասի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարի հետ։ Քննարկվել են տարածաշրջանում վերջին զարգացումները։ Նախարար Միրզոյանն ընդգծել է այն սկզբունքներին հավատարմության կարևորությունը, որոնք արտացոլված են Եվրոպական խորհրդի նախագահի մասնակցությամբ 22 թվականի հոկտեմբերին Պրահայում և անցած տարի հոկտեմբերին Գրանադայում կայացած քառակողմ հանդիպումներից հետո ընդունված հայտարարություններում։ Իրանի խորհրդարանում հայ համայնքին պատկանող երկու մանդատների համար ընտրությունների արդյունքում պատգամավորներ են ընտրվել Իրանի ազգային համայնքային կազմակերպությունների կողմից պաշտպանվող թեկնածուները։ Արա Շահվերդյանը, որը նաև գործող պատգամավոր է, ընտրվել է Թեհրանի և Հյուսիսային շրջանի իրանահայության ներկայացուցիչ։ Գեղարդ Մանսուրյանը միջազգայնագետ է և իրանական մամուլում հանդես է գալիս Հայաստանի և Արցախի մասին հոդվածներով։ Նախորդարանի պատգամավոր է ընտրվել որպես պահանի և հարավային շրջանի իրանահայության ներկայացուցիչ։ Փաշինյանի երազանքը զվարթնոցում ռուսներին թուրքերով փոխարինելն է։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է Հայաստանի Հանրապետական Կուսակցության խոսնակ Էդուարդ Շարմազանովը։ Բազմիցս ասել են, որ Փաշինյանի խմբակը թուրքական շահեր սպասարկող ռեժիմ է։ Ու երբ Նիկոլ Փաշինյանը տարի ու կես առաջ ասուլիսին հայտարարեց, որ ռուսական ռազմական ներկայությունը վտանգ է ադրբեջանցիների թուրքերի համար, ակնհայտ էր, որ այդ ուղությամբ իրենք քայլեր են անելու։ Իրենց երազանքը միգուցե զվարթնոցում ռուս սահմանապահներին փոխելն է ադրբեջանցի կամ թուրք սահմանապահներով։ Նիկոլը գնում է դեպի արևմուտք, բայց այդ արևմուտքը Թուրքիան է։ Եթե ձեզ թվում է, որ Թուրքիան թույլ է տալու Հայաստանում ֆրանսիական, ամերիկյան, բրիտանական կամ այլ արևմտյան բազա լինի, չարաչար սխալվում եք։ Պետք է կույր լինես, որ չտեսնես իրական սպառնալիքները, քաղաքական գործընթացները, որ մեր գլխավոր սպառնալիքները Թուրքիան և Ադրբեջանը թողած սպառնալիք դիտարկես Ռուսաստանին։ Բացասաբար են վերաբերվում հայ-ռուսական հարաբերությունների տորպետահարմանը Նիկոլի ռեժիմի կողմից։ Իհարկե կան խնդիրներ, բայց ես ասում եմ, որ Ռուսաստանի հետ դաշինքին այլ ընտրանք չկա։ Միակ այլ ընտրանքը Թուրքիան է, որն ուղիղ ճանապարհ է դեպի Թուրքիա հպատակություն։ Շարմազանովը նաև նշել է, որ հայ-ռուսական հարաբերություններում կան խնդիրներ, բայց դրանք պետք է հարթել, այլ ոչ թե դաշնակցին սարքել թշնամի ու Հայաստանի անվտանգային դարպասները բացել իրական սպառնալիքի Թուրքիայի առաջ։ Սա կատարյալ հիմարություն է պետության անվտանգության տեսանկյունից, բայց իրենց տեսանկյունից միգուցե տրամաբանական է, որովհետև Փաշինյանը իրականացնում է Հայաստանը թուրքական աշխարհի մաս դարձնելու օպերացիան։ Հայաստանի իշխանություններն ավելացնում են իրենց հակառուսական ռետորաբանությունը, հույս ունենալով արևմուտքից ստանալ ավելի շատ քաղաքական բոնուսներ և անվտանգային երաշխիքներ։ Սակայն այս հաշվարկը կարող է չաշխատել։ Այս մասին Սպուտնիկ Արմենիայի հետ զրույցում ասել է քաղաքագետ Սերգեյ Մելքոնյանն, անդրադառնալով վարչապետի, ազգային ժողովի նախագահի և այլ պաշտոնյաների մի շարք սկանդալային հայտարարություններին։ Հիշեցնենք, որ ավելի վաղ ազգային ժողովում Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր, որ ՀԱՊԿ-ը ոչ միայն չի կատարել Հայաստանի հանդեպ ստանձնած պարտավորությունները, այլև կազմակերպության դիրքորոշումը սպառնալիք է երկրի ազգային անվտանգության համար։ Դրան հաջորդել էր Ալեն Սիմոնյանի հայտարարությունը, որ Ռուսաստանը ցանկանում է օղակ գցել երկու երկրների՝ Հայաստանի և Ադրբեջանի վզին ու պայմանավորվել է Թուրքիայի հետ տարածաշրջանում տիրող իրավիճակի շուրջ։ Ինչպես նաև ասել էր, որ Հայաստանը պատրաստ է դառնալ Եվրամիության թեկնածու։ Մենք տեսնում ենք, որ Հայաստանի պաշտոնյաները մի կողմից հակառուսական ռետորաբանություն են կիրառում, մյուս կողմից անընդհատ խոսում են արևմուտքի հետ մերձենալու մասին։ Հավանաբար արևմուտքից ինչ-որ բան ստանալու համար հարկավոր է ավելի հաճախ հայհոյել Ռուսաստանին, այլապես ոչ մի հետաքրքրություն չեն ներկայացնի Բրյուսելի և Վաշինգտոնի համար։ Հայաստանի իշխանությունների աչքի առաջ Ուկրաինայի Մեծ Բալթյան երկրների օրինակն է, ասել է Մելքոնյանը։ Պաշտոնական Երևանը հայտարարություններից բացի նաև գործնական քայլեր է ձեռնարկում, դադարեցնում է աշխատանքները ՀԱՊԿ-ում, բարձրացնում ռուս սահմանապահներին զվարթնոց օդանավակայանից հանելու հարցը։ Մելքոնյանի խոսքով գուցե Բրյուսելում և Վաշինգտոնում քաղաքական գործիչները Հայաստանի իշխանություններից պահանջում են խոսքից գործի անցնել։ Քաղաքագետը Հայաստանի ղեկավարության պահվածքը համարել է վտանգավոր և պետության հիմնարարշահերին չհամապատասխանող, հաշվի առնելով Թուրքիայի աջակցությամբ Ադրբեջանի կողմից հրահրվող ագրեսիայի սպառնալիքը։
Երեք Կոտայքի մարզի ընդհանուր իրավասության առաջին ատյանի դատարանի Աբովյանի նստավայրում կայացել է գեներալ լեյտենանտ Տիրան Խաչատրյանի և մյուսների գործով առաջին դրմբաց դատական նիստը։ Տիրան Խաչատրյանի շահերի պաշտպան Արմեն Անդրիկյանը ներկայացնելով գործի հետ կապված մանրամասներն ասել է, որ գործը կապված է կենցաղային վեճի հետ, որը նախաքննական մարմնի կողմից բնութագրվել է որպես զենքի գործադրմամբ խուլիգանություն։ Կարծում ենք մեղադրանքն ամբողջությամբ պանհիմն է, ասել է պաստաբանը, հավելելով. Տիրան Խաչատրյանը վերադարձել է միջադեպը հարթելու համար։ Հիշեցնենք, փաստաբանները միջնորդել են փոխել Տիրան Խաչատրյանի խափանման միջոցը, կիրառելով կամ վարչական հսկողություն, կամ տնային կալանք և կամ հաջորդ այլ ընտրանքը։ Նշենք նաև, որ դատարանի կայացրած վճիռը կհրապարակվի մարտի 4-ին ժամը 11-ին։ Պետությունն իր գործառույթն անբավարար չափով է անում, հետո փորձում է դաջարդել առանձին զինծառայողների վրա։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է ազգային ժողովի պատգամավոր Տիգրան Աբրահամյանը։ Անցնող շաբաթվա ընթացքում զինված ուժերում ատեստացիայի թեման կրկին առաջին պլանում էր։ Եթե մարդը 4 տարի սովորում, ամեն տարի քննություն է տալիս, դեռ չեմ խոսում ավարտական քննությունների մասին, ապա ինչու պետք է դրանից հետո նույն քննությունը տա, որ աշխատավարձի աճ ունենա։ Ռազմաուսումնական հաստատություն ավարտածներն ավտոմատ պետք է 3 տարի բարձր աշխատավարձ ստանան ու դրանից հետո միայն քննության անհրաժեշտ առաջանա։ Նույնը վերաբերում է օրինակ զինվորական ակադեմիաներին։ Զինվորականը Հայաստանում կամ արտերկրում ակադեմիա է ավարտում։ Մի մասը զորամասի հրամանատար նշանակվելու, մի մասը գեներալական պաշտոնների համար։ Նույն մարդկանց ասում են՝ դա ատեստացիա հանձնեք, որ աշխատավարձ բարձրանա։ Ազգային ժողովում ԿՊԱԿ-աններն իրար հետ չտալով խոսում են այն մասին, թե վատ է, որ իրենք այս օրենքով զինծառայողներին մղում են գիտելիքների կամ ֆիզիկական վիճակի բարելավման։ Անուղակի խոստովանելով, որ բանակը հասցրել են մի մակարդակի, երբ մասնակիցների կեսից ավելին համապատասխան որակներ ինչի տիրապետում։ Երկրորդ, ոչ միայն վատ չի, այլ անհրաժեշտ է բարձրացնել զինծառայողների որակավորումը, բայց չեն ասում, թե ով է պատասխանատու այդ որակների ոչ բավարար մակարդակի համար, ով է դրա համար պատասխանատվություն կրելու եւ այլն։ Տիգրան Աբրահամյանը նաեւ նշել է, որ բանակում կան կոնկրետ օղակներ, ստորաբաժանումներ, պատասխանատուներ, ովքեր կոնկրետ պատասխանատվություն ունեն զինծառայողների մասնագիտական, կրակային, ֆիզիկական ու շարային պատրաստության համար։ Հիմա պետությունն իր գործառույթն անբավարար չափով է անում, հետո փորձում է դաջարդել առանձին զինծառայողների վրա։ Իհարկե, անբավարար գնահատականների հանգամանքն իր մեջ որոշակի օբյեկտիվ և սուբյեկտիվ հարցեր էլ ունի։ Սակայն փաստ է, որ թեպետ որոշ զինծառայողների աշխատավարձն աճել է, ոմանց համար միգուցե մոտիվացիա ստեղծվել, բայց հիմնական ու հրատապ խնդիրները մնում են օդում կախված, գրել է Աբրահամյանը։ Ռուսաստանը հետևում է Հայաստանի ղեկավարության հայտարարություններին և իգիտություն կընդունի դրանք սեփական գործնական քայլերը պլանավորելիս։ Այս մասին Անտալիայի դիվանագիտական ֆորումի արդյունքներն ամփոփող մամուլի ասուլիսում հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ Այն հայտարարությունները, որոնք ամեն օր հնչում են Հայաստանի ղեկավարության շուրթերից, ստիպում են մեզ մտածել, թե ինչ է կատարվում իրականում և ինչպես դա հաշվի առնել մեր գործնական քայլերում, նշել է Լավրովը։ Նրա խոսքով Հայաստանի իշխանությունները հարաբերություններ են կառուցում ոչ թե հարևանների ու ընկերների, այլ իրենց թշնամիների հետ։ Հայաստանում չգիտես ինչու կարծում են, որ պետք է կյանք կառուցել ոչ թե մերձավոր հարևանների և պատմականորեն համերաշխ ժողովուրդների հետ, այլ նրանց, ովքեր դեմ են քո բարեկամներին, նշել է նախարարը։ Նա չի կարողացել հաստատել այն տեղեկությունը, որ Հայաստանն այժմ քննարկում է Երևանի Զվարթնոց օդանավակայանում ռուս սահմանապահների գտնվելու հարցը։ Ես չեմ կարող հաստատել այդ հաղորդագրությունները, թեև դա լիովին տեղավորվում է այն դիրքորոշումների տրամաբանության մեջ, որոնք այժմ արտահայտում է Հայաստանի ղեկավարությունը։ Վարչապետ Փաշինյանը Հայաստանի ազգային ժողովի խոսնակն ու այլ գործիչներ, ասել է Լավրովը։ Միաժամանակ Լավրովն ընդգծել է, որ Երևանի և Բաքվի միջև կարգավորումն այլ ընդրանք չունի, բացառությամբ Ռուսաստանի, Ադրբեջանի և Հայաստանի երկկողմ հայտարարությունների։ Ռուսաստանի արտգործնախարարության ղեկավարի խոսքով Բաքուն զրույցներում հաստատում է նման պատրաստակամությունը։ Լավրովը նաև ասել է, որ Մոսկվան սպասում է, որ Երևանը վերջապես հայտարարի Հապկին իր մասնակցության վերաբերյալ վերջնական որոշման մասին։ Սպասում ենք, երբ մեզ պաշտոնապես կհայտնեն, որն է վերջնական որոշումը։ Ասում են, մենք դեֆակտո սառեցրել ենք մասնակցությունը, եթե ուզենանք, դե յուրե էլ կսառեցնենք։ ԵԱՏՄ-ն մեզ համար հետաքրքիր է, քանի որ այնտեղից ինչ-որ մի բան ենք ստանում, ասել է Լավրովը, փաստացի մեջբերելով Փաշինյանի հայտարարությունները։ Ռուսաստանի արտգործնախարարը այդ հայտարարությունները, այսպես ասած, ոչ այնքան գեղեցիկ է որակել։ Մենք շատ կցանկանայինք, որ մեր հայ գործընկերներն իրենք իրենց համար որոշեն, ինչպես են ցանկանում շարունակել ապրել և փոխադարձ հիմունքներով իրականացնել այն պայմանավորվածությունները, որոնք մեզ իրար են կապում ամենատարբեր ինտեգրացիոն կառույցներում, ասել է Լավրովը։
Թուրքիան եւ Հայաստանը որոշել են հաջորդ հանդիպումն անցկացնել հարաբերությունների կարգավորման շուրջ։ Ամսաթիվ նվայրը կհամաձայնեցվեն ավելի ուշ։ Պրիանովոստին այս մասին ասել է Հայաստանի եւ Թուրքիայի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացի հատուկ ներկայացուցիչ դեսպան Սերդար Քլչը։ Ինչ վերաբերվում է երրորդ երկրների քաղաքացիների համար հայ-թուրքական սահմանի բացմանը, ըստ դեսպանի այդ հարցում դեռ առաջընթաց չկա։ Անկարան եւ Երևանն աշխատում են այդ ուղությամբ։ Հիշեցնենք, որ 3 Քլչը Հայաստանի ազգային ժողովի փոխնախագահ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման հարցերով հատուկ ներկայացուցիչ Ռուբեն Ռուբինյանին առաջարկել էր հաջորդ չափաթ հանդիպել Երևանում։ Սանկտ Պետերբուրգում բնակելի շենքի մոտ անօթաչու թռչող սարքի ընկել ու պայթել։ Արտակարգ իրավիճակի հետևանքով տուժածներ չկան, այս մասին հայտնել է Սանկտ Պետերբուրգի նահանգապետ Ալեքսանդր Բեգլովի մամուլի քարտուղարը։ Պայթյունից տուժած բնակարանների բնակիչները տարհանվել են։ Տեղում աշխատում են արտակարգ իրավիճակների նախարարության եւ իրավապահ մարմինների աշխատակիցները։ Ձևավորվել է օպերատիվ շտաբ, որը գլխավորում է Սանկտ Պետերբուրգի նահանգապետ Ալեքսանդր Բեգլովը։ Ռուսական այլ լրատվամիջոցների հաղորդմամբ անօթաչու թռչող սարքն ընկել է Պիսկարևսկի պողոտայում գտնվող բնակելի շենքի մոտ։ Պայթյունի հետևանքով կոտրվել են բնակարանների ապակիները։ Լիբանանի հարավային բնակավայրերից մեկին իսրայելական օդուժի հարվածների հետևանքով մահացել է Հզբոլահ խմբավորման 4 զինյալ, եւս 3 մարդ վիրավորվել է։ Անանուն աղբյուրը տեղի գործակալությանը հայտնել է, որ Լիբանանի հարավում գտնվող Ռամիա սահմանամերձ գյուղին հարվածը հասցվել է իսրայելական ինքնաթիռների մի քանի գրոհների արդյունքում։ Զինվորական աղբյուրների համաձայն Իսրայելը 4 ավիահարված է հասցրել Ռամիային, 3-ն էլ Այտա Աշ-Շաաբ եւ Ջաբալ Բալադ գյուղերին, ավերելով 5 վնասելով 15 տուն։ Նշվում է, որ իսրայելացիները և մոտ 40 արկ են արձակել հարավային Լիբանանի 9 քաղաքների և գյուղերի ուղղությամբ։ Գազայի հատվածում էլ իսրայելի հարձակումների հետևանքով զոհվել է իսրայելցի 7 պատանդ։ Հաղորդվում է, որ խմբավորումը կորցրել է կապը պատանդներին հսկող իր մարտիկներից մի քանիսի հետ, ավելի ուշ պարզելով 7 գերում ահվան հանգամանքը։ Խմբավորման անդամները հայտնել են միայն 3 զոհված իսրայելցիների անունները, խոստանալով մյուսների մասին տեղեկություն հաղորդել առաջիկայում։ Հայտարարության համաձայն հակամարտության սկզբից ի վեր իսլամիստական խմբավորումը իսրայելցի տասնյակ պատանդների է պահում Գազայում, որոնցից ավելի քան 70-ը սպանվել է իսրայելական ռազմական գործողությունից ների արդյունքում։ Հունվարին իսրայելցի զինվորականները հայտարարել էին, որ Գազայի հատվածում դեռևս պահվում է 136 մարդ, այդ թվում հիվանդներ, վիրավորներ, ծերեր, երեխաներ եւ կանայք։ Հունգարիայի խորհրդարանի նախագահ Լասլո Կյովերը ստորագրել եւ հաստատման ու հրապարակման նպատակով մարտի 2-ին երկրի նախագահի աշխատակազմին է փոխանցել ՆԱՏՕ-ին անդամակցելու Շվեդիայի հայտը վավերացնող փաստաթուղթը։ Հունգարիան ՆԱՏՕ-ի անդամ վերջին երկիրն էր, որի հավանությունն անհրաժեշտ էր, որպեսզի Շվեդիան միանա Հյուսիսատլանտյան դաշինքին։ Հունգարիայի խորհրդարանը հայտը հաստատել էր փետրվարի 26-ին։ Վավերացմանը կողմ էին քվյարկել գրեթե բոլոր падգամավորները 188 ընտրյալ։ Դեմ էր արտահայտվել 6 խորհրդարանական։ Շվեդիայի վարչապետ Ուլֆ Քրիստերսոն հայտարարել է, որ դա պատմական օր է իր երկրի համար։ Իսկ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը նշել է, որ Շվեդիայի անդամակցությունը կառույցին ավելի ուժեղ եւ ապահով կդարձնի բոլորին։ Շվեդիան եւ Ֆինլանդիան 2022 թվականին միաժամանակ էին ներկայացրել ՆԱՏՕ-ին անդամակցելու հայտը։ Ֆինլանդիան դաշինքին պաշտոնապես անդամակցում է 2023 թվականի ապրիլի 4-ից։ Շվեդիայի անդամակցությունը ձգձգվեց այդ հարցում Թուրքիայի եւ Հունգարիայի կողմից համաձայնության բացակայության պատճառով։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը միայն 2024 թվականի հունվարի վերջին հաստատեց դաշինքին Շվեդիայի միանալու արձանագրությունը։ Իրավապահներն Արգենտինայի կոնգրեսի շենքի մոտ հակակառավարական ցույցի մասնակիցների դեմ արցունքաբեր գազ են կիրառել, ինչի հետևանքով տուժել է 20 մարդ։ Հարյուրավոր մարդիկ հավաքվել են խորհրդարանի շենքի մոտ երկրի նախագահ Խավիեր Միլեի ելույթի ժամանակ։ Ցույցի ժամանակ ծեծ կրտուք է սկսվել Միլեի կողմնակիցների եւ նրա քաղաքականության դեմ բողոքողների միջև։ Խավիեր Միլեի, ով իր պաշտոնը ստանձնել է անցած տարվա դեկտեմբերի 10-ին, նոր կանոնակարգեր է մտցրել ցուցարարների կողմից փողոցները փակելու դեմ պայքարելու համար։ Իշխանությունները ոստիկանությանը թույլատրել են ուժ և հատուկ տեխնիկա կիրառել ազատ երթևեկությունն ապահովելու համար։ Եթե կմաքրենք այս գեղեցիկը սկեցու և եկեք զվարճանանք այս տոնով։ Դիսնեյի հայտնի Միկի Մաուսի զվարճանքների տունը անիմացիոն սերիալում ներկայացվել է Վարդավառին նվիրված դրվագ։ Վարդավառի էպիզոդը գրել է սցենարի հեղինակ Քեթլին Սառնելի Կապուկչյանը, որի ամուսինը հայ է։ Նրա խոսքով ինքը որոշել է այն գրել իր մանկահասակ որդու համար։ Պատմության մեջ սա հայկական մշակութային առաջին անդրադարձն է Դիսնեյում։ Դրվագը կենտրոնանում է Մինի Մաուսի շուրջը, որը Վարդավառին սխալ հանդերձանք է կրում։ Մինին բախվում է խնդրի, երբ հասկանում է, որ սխալ հանդերձանք է կրել, նշելու Վարդավառը հայկական ավանդական տոնը, որը ներառում է ջրային խաղեր։ Կարող է Մինին ժամանակին գտնել կատարյալ հանդերձանք տոնակատարության համար, թե ոչ, ասվում է դրվագի պաշտոնական նկարագրության մեջ։
Եվ եղանակի մասին Երևանում մարտի 3-ից 5-ը սպասվում է առանձնատեղումների եղանակ։ Մարտի 6-ի երեկոյան ժամերին 7-ին սպասվում է անձրև։ Հանրապետության տարածքում մարտի 3-ին 4-ի գիշերը 5-ին սպասվում է առանձնատեղումների եղանակ։ Մարտի 4-ից 3-ը 6-ին առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև։ Մարտի 7-ին շրջաններից գալի մասում սպասվում են տեղումներ լեռնային շրջաններում ձյուն։ Օդի ջերմաստիճանը մարտի 2-ից 5 աստիճանաբար կբարձրանա 4-ից 7 աստիճանով։ Այսքանն էինք պատրաստել մեր այս թողարկման համար, այժմ առաջարկում եմ հետևել նաև եղանակային կանխատեսումներին։ Մեր հաջորդ հանդիպումը ժամը 22:30-ին է, մինչ այդ ժամը։